Հարգելի լրագրողներ, սիրելի քաղաքացիներ, շատ սիրելի վաղարշապատցիներ, ինչպես նշվեց, հոկտեմբերի 27-ից 2025 թվականի Հայաքվե անվան տակ երկու հասարակական կազմակերպություններ սկսել են իրականացնել դիտորդական աշխատանք, որի փորձը Հայաքվեն արդեն շուրջ 2 տարուց ավել ունի, արդեն մենք դիտորդական շատ հաջող օրինակներ ենք ցույց տվել առաքելության Երևան քաղաքի ավագանու ընտրությունում, Գյումրիում, Փարաքարում, միջազգային փորձ ունենք նաև և այս անգամ դիտորդական աշխատանք ենք իրականացնում Վաղարշապատ խոշորացված համայնքում։ Մեր բոլոր դիտորդները անցել են համապատասխան դասընթացներ, ունենք շուրջ 500 հոգանոց դիտորդական խումբ, այս անգամ Վաղարշապատի աշխատանքներին մասնակցել են մեր դիտորդներից 123-ը, և մեր դիտորդներին կտեսնենք բոլոր տեղամասերում երկուական ներկայացուցիչներով։ Մեր դիտորդները կլինեն քվեարկության օրը քաղաքում, գյուղերում, կշրջեն ու կհետևեն ողջ գործընթացին, այսինքն ոչ միայն տեղամասում կատարվող, այլ տեղամասից դուրս կատարվող գործընթացին, և կփորձենք անաչառ զեկույց ներկայացնել մեր իրականացրած աշխատանքի և ընտրությունների և հատկապես քվեարկության օրվա հետ կապված։ Ինչպես գիտեք, 47 տեղամաս են աշխատելու Վաղարշապատ խոշորացված համայնքում, 123 դիտորդ, ինչպես արդեն նշեցի, մեր առաքելության դիտորդ քվեարկության օրը մենք նաև, ոչ միայն քվեարկության օրը, նաև այս պահից սկսած նաև առաջարկում ենք մեր թեժ գիծը, նաև լրագրողների հետ մեծ հաճույքով կաշխատենք և այդ օրը երբ ինչ ընտրությունը 033 97 82 81, կրկնում եմ 033 97 82 81։ Մեր Էջմիածնի շտաբը գտնվելու է, Վաղարշապատ համայնքի շտաբը գտնվելու է Էջմիածին քաղաքի Մաշտոցի 0/2 հասցեում, սիրով ամբողջ օրվա ընթացքում կարող ենք համագործակցել լրագրողների հետ, համատեղ աշխատել այդ օրը և պատրաստ ենք նպաստել Հայաստանում ժողովրդավարության հաստատմանը, ժողովրդավարության ձևավորմանը, որովհետև մենք որպես քաղաքացիական միավորում բավականին կարևորում ենք ընտրությունների դերը, ընդհանրապես ընտրական գործընթացները որպես կարևորագույն ժողովրդավարական ինստիտուտ։ Եվ գնալու ենք ընտրական, քրեական, վարչական օրենսգրքով սահմանված բոլոր դրույթներով մինչև վերջ ցանկացած ընտրախախտման, ընտրակեղծիքի հետևից գնալու ենք, ինչպես միշտ մեր խոսքի տերն ենք լինելու, լինելու ենք ցանկացած վաղարշապատցու կողքին, կոչ ենք անում բոլոր վաղարշապատցիներին անպայման մասնակցել ընտրություններին, որովհետև իրական ժողովրդավարությունը դա այն է, երբ որ կա բարձր մասնակցություն։ Դե միայն բարձր մասնակցության պարագայում մենք ունենանք իրական տեղական իշխանություն, ում ընտրել է ժողովուրդը։ Այնպես որ պատրաստ ենք համագործակցել, շնորհակալ ենք ու այս մի քանի օրվա ընթացքում ակտիվորեն կհամագործակցենք բոլորի հետ ու ամեն ինչ կանենք քաղաքացու քվեն պահելու համար ու բռնելու ցանկացած ընտրակեղծարարի ձեռքը։ Շնորհակալություն։